երկու հարգելի հեռուստատեսի տողներ, այսօրվա իմ հյուրը բժիշկ գաստրոէնտերոլոգ Անուշ Արուստամյանն է։ Ներկայացնեմ զրուցակցիս կենսագրության բժշկական հատվածը։ 2011 թվականին ավարտել է Երևանի մրցան երաշխու անվան պետական բժշկական համալսարանի բակալավրիատը, հետո մագիստրատուրան, իսկ 2015 թվականին օրդինատուրան բժիշկ գաստրոէնտերոլոգի որակավորումով։ Գաստրոէնտերոլոգի հետ մեր այսօրվա զրույցը կտարբերվի նախորդներից այն առումով, որ առավել շատ տեղ կհատկացնենք սննդակարգի առանձնահատկություններին ու կխոսենք ոչ հայկական ցաքում ունեցող միկ բանջարեղենի մասին, որոնք վերջին տարիներին են մտել մեր սննդակարգը, դրանց կիրառելիության, օգուտի ու վնասի մասին։ Բարի երեկո, բժշկուհի, անչափ ուրախ եմ, որ չորս գեղեցկուհի դուստրել եք մեծացնում ու հասնում այդպես առույգ գեղեցիկ տեսքով ու առողջ մտքով գալու ընկերակցության մեջ տաղավարում։ Բարի երեկո, Սոֆի, շնորհակալ եմ հրավերի համար։ Կարծում եմ, բժշկուհի, դուք էլ համամիտ եք, որ մեզանից շատերին անճանոթ միկ բանջարեղենն այսօր կիրառելի է դարձել մեր սննդակարգում, վերջին տարիներին առավել շատ, ու շատ հաճախ ոչ իսկ կիրառումը կարող է բերել վնասի օգուտի փոխարեն այդ մասին։ Կարող եմ այսպես ասել, որ մեր օրգանիզմը շատ հետաքրքիր կառուցվածք ունի և շատ հեշտ է հարմարվում մեր համային հատկանիշները բավարարելու այդ ցանկությունը, այնքան մեծ է մեր մոտ, որ սկսել ենք բազմաթիվ սննդամթերքներ իրար հետ խառնել, ավելի հետաքրքիր է նրանց համային համադրությունը ինչպիսին կլինի, և երբեմն խառնում ենք իրար հետ այնպիսի սննդամթերքներ, որոնք գրեթե անթույլատրելի են, և բաղադրությամբ իրար հետ գրեթե չեն համապատասխանում, այսինքն տարբեր են նրանց թե մաշման տրոհման ժամանակը, և թե նրանց բաղադրությունը, և թե նրանց օրգանիզմի դեսբերման բնույթի ժամանակահատվածը։ Օրինակ բերեմ, որ երբեմն խառնում ենք իրար հետ ածխաջրատային և սպիտակուսային պարունակությամբ սննդամթերքներ, որոնք ցանկալի չէ, քանի որ ածխաջրերը օրգանիզմից դուրս են բերվում շատ ավելի արագ, և սպիտակուսային սնունդը չի հասցնում իր բավարար տրոհմանը ենթարկվի ստամոքսում, նրա տրոհման համար գրեթե 2-3 ժամ ժամանակ է անհրաժեշտ, իսկ ածխաջրային սնունդը օրգանիզմից դուրս է բերվում գրեթե 30-35 րոպեների ընթացքում։ Ինչ վերաբերում է այդ տարբեր մրգերի ու բանջարեղեններին, որոնք բերվել են մեզ մոտ արևադարձային երկրներից, համարվում են էկզոտիկ մրգեր մեզ համար, եթե որևէ հակասություն չկա օրգանիզմի կողմից, թե մարսողական համակարգի կողմից, եթե մնացած օրգան համակարգի կողմից, գրեթե որևէ հակասություն չկա նրանց օգտագործման համար, պետք է հաշվի առնել իհարկե տվյալ օրգանիզմի յուրահատկությունները։ Այսինքն այդ մրգերը, որոշները համարվում են թթվային պարունակությամբ, որոնք իհարկե ստամոքսի խոցային հիվանդության դեպքում, ասենք մաճ նյարդի, բոլբոքային խնդիրների ժամանակ ցանկալի չէ նրանց կիրառումը։ Մենք կհասցնենք մանրամասնորեն խոսենք առանձին մրգերի մասին։ Ինչպես հեռուստադիտողն է նկատում, մեր սեղանի այսօր մրգերով բանջարեղենով լի ափսեր է, գարուններից հետ ավելի բազմազանություն է բերել, ուստի մենք այսօր խոսելու ենք ներկայացված մրգերից մի երկուսի մասին առավել մանրամասնորեն։ Ուզում եմ անդրադառնանք արևադարձային մրգերի, առանձնացնենք արևադարձային մրգերի սարքում պոմելոն կամ ինչպես ուզված ասել պամելան, ցուցադրեն, որպեսզի ավելի ակնառու լինի, որ մրգի մասին ենք մենք այսօր խոսելու։ Իր ցածրերով ցիտրուսային ցիտրուսաձյուների մեջ նա ամենամեծն է, դրա համար էլ անգամ նրան անվանում են մաքսիմում ցիտրուս, այդ անվանումը ևս ունի։ Խոսենք պամելայի մասին, ինչ առավելություններ ունի, ինչ պարունակություն և ես թե որ հակասիցված է։ Ցանկացած ցիտրուսային այդ մրգերը գրեթե որևէ հակասիցություն չունեն կիրառման։ Նորից եմ ասում, եթե ստամոքսի կողմից կան խնդիրներ, կամ տասնյակ մաճ նյարդի կողմից կան խնդիրներ, իհարկե ցանկալի չէ նրանց կիրառումը, հատկապես ծոված ժամանակ։ Յուրաքանչյուր միրգ ցանկալի է օգտագործել սնունդ ընդունելուց մոտավորապես 45 րոպե կամ 1 ժամ հետո, և այս դեպքում որևէ խնդիր չի առաջանա։ Եթե իհարկե կան հակասություններ, այդ դեպքում որևէ տարբերակով ցանկալի չէ նրանց կիրառումը։
պետք է օգտագործել փոքր չափաբաժիններով, անպայման համտեսելով, եւ տվյալ օրգանիզմը արդեն կհարմարվի իր համային հատկություններին եւ իր պարունակությանը։ Թթվայնությունը իհարկե բարձր է, ու համեմատած մնացած ցիտրուսների միացությունը ճարի հասարը, բայց միևնույն է, պատկանում է այդ ընտանիքին եւ ապելսինից, նարինջից, մանդարինից, գրեյպֆրուտից գրեթե չի տարբերվում, գրեյպֆրուտն էլ համարվում է պանոյայի եւ նարինջի գիբրիդը, մանդարինի տարբեր բազմազան տեսակներ ունենք, որը համարվում են էլի ապելսին, նարինջի ու պանելոյի հիբրիդ, կամ նրանց այլ տարատեսակների, իհարկե բնական հիբրիդիզացիայի արդյունքում են առաջացել։ Խոսեցինք գրեյպֆրուտի կամ հայերենով կարմիր թուրինջի մասին, ուզում եմ այդ մասին խոսենք, բրսկույի, մինչ այսօր բրսկության մեջ ասում էին նրա օգտակարության մասին, անընդհատ տեսնում թուրինջի հյութի մասին, որքան է օգտակար, անգամ սաքարային դիաբետով հիվանդներին է կարելի, այլան դժգումն է կարգավորում, բայց այսօր չգիտես ինչի բրսկությունը նաև ահազանգում է թուրինջի վտանգավորության մասին։ Այն իհարկե չի կարելի որևէ մրգի կամ բանջարեղենի հատկությունները դերագնահատել։ Իհարկե այն օգտագործում են թե դիետոլոգները նիհարեցման նպատակով, ունի հակախոլեստինային ազդեցություն, բայց կարող եմ այսպես ասել, որ բազմաթիվ դեղորայքային շարժողություն ունի, որոնց հետ գրեյպֆրուտի կիրառումը ցանկալի չէ, դա կլինի ինչպես ճնշման իջեցման պրեպարատները, հակադեղնավորիչ պրեպարատները, որը կանանց մեծ մասը օգտագործում են, ինչպես նաև դարձի խնդիրների դեպքում նույնպես ցանկալի չէ գրեյպֆրուտի մեծ քանակությամբ իհարկե օգտագործումը, փոքր չափաբաժիններով օգտագործումը երբեք որևէ վնաս չի կարող հասցնել։ Օգտագործում ենք դեղերի հետ ոչ միաժամանակ, այլ ընդմիջումներով։ Այսինքն, եթե տվյալ անձը բուժման մեծ կուրս է անցնում, այն պետք է անպայման խորհրդակցվի բժշկի, որպեսզի ցիտրուսային նման մի ցածրավոր ագրեսիվ համարենք, մրգերը չվնասեն նրան։ Ավելի շատ ոչ թե ագրեսիվության մասին է խոսքը, այլ որ դոզան պետք է կարգավորել։ Գրեյպֆրուտը ճնշման պրեպարատների հետ միաժամանակ օգտագործելու դեպքում անհրաժեշտ է դեղի դոզան բարձրացնել։ Իտում է, որ երբեք մի ցանկություն չի ունենա կրկնակի դոզա օգտագործել, այլ ընդհանրապես գրեյպֆրուտը չի օգտագործի։ Գոնե այդ բուժման կուրսում չասեմ։ Այսինքն ամենաճիշտը բժշկի հետ խորհրդանալն է մեր ծննդակարգում կիրառելիքները։ Մեր ներկայացված ապսեյում առանձնանում է նաև այս բանջարեղենը, խնդրեմ հեռուստադիտողին ցույց տալ, վերջին տարիներին է մուտք գործել մեր ծննդակարգ, ես էլ ճիշտ է շատ ծանոթ չէի, բայց այսօր դարձել է իմ ծննդակարգի անբաժանելի մասը, ու գաղտնիք չեմ լինի ասեմ, որ ես այս ծննդակարգի կիրառման պատկերացրեք 8 կիլո նիհարել եմ։ Այնպես որ այս առումով խորհուրդ է տրվում բրոկոլինի մասին է խոսքը, կուզենամ ներկայացնել բրոկոլինի մի փոքրիկ կենտագրականը։ Բրոկոլին տաղամբարձիների խմբին պատկանող բանջարեղեն է, ծաղկատաղամբի գենետիկ ֆենոտիպն է, ճակումով միջերկրական ծովի ավազանից է։ Հետագայում իտալացիները այն նկատելու անվանել են բրոկոլի, հենց իտալական անվանում ունի այն, երկար ճանապարհացնելով բրոկոլին Անգլիա, Ֆրանսիա, Եվրոպական այլ երկրներ 20-րդ դարի փոքրիկ մուտք է գործում Ամերիկա։ Ներկայումս Կալիֆորնիան է աշխարհում համարվում մեծ քանակությամբ բրոկոլի աճեցման տեղանքը, այնտեղ հենց Կալիֆորնիայի 90% բերքատվությունը իրանցում բրոկոլի։ Ասենք բրոկոլիի միկրոէլեմենտների ու վիտամինների մասին, խնդրեմ ասել, ինչ վիտամիններով է հարուստ։ Նախ նշեմ, որ ցածր կալորիականություն ունի եւ ձեր այդ երազանք արդյունքը դրա շնորհիվ է։ Ընդհանրապես բոլոր բանջարեղենների յուրահատկությունը այն է, որ նրանք ցածր կալորիականությամբ ունեն են համարվում։ Բրոկոլին նույնպես 100 գրամ գրեթե 30-35 կիլոկալորիա է պարունակում, համեմատականի համար ասեմ, որ մսամթերքի 100 գրամը 200-400 կիլոկալորիա է պարունակում, գրեթե 10 անգամ ավելի։
բրոկոլին ինքը հետաքրքիր բանջարեղեն է եւ իսպեսկով եւ իր համային հատկություններով օգտագործում են նրանից տեսախցաներում այնպես էլ որպես գարնիր լրացում այլ սնունդի ցանկալի է այն օգտագործել հին վիճակում կամ սոքեխաշար կամ գորոսի վրա ապակել առանձին եթե ցանկալի չէ նրա համային որակային հատկանիշները կորցում են ինչպես նաեւ կորցում են նրա մեջ պարունակվող բոլոր վիտամինային այդ միկրոէլեմենտները պարունակում է վիտամին Ա խումբ, Բ խումբ, Ց խումբ, Կ խումբ, երկաթային մեջ պարունակում այո, Ե խումբի վիտամին է պարունակում Այսինքն B-ն է հենց նյարդային համակարգը կարգավորող վիտամինների այն խումբն է։ Ես դարձյալ ապացուցված թվերով խոսեմ, բրոկոլի մեկ գլխիկը իր մեջ պարունակում է մի գինը 542 միլիգրամ C, 618 միլիգրամ K վիտամիններ, կալցիում, երկաթ, զինք, մագնեզիում, ֆոսֆոր։ Ակա օքսիդանտների շարքում բրոկոլին իր մեջ պարունակում է առավել մեծ քանակությամբ հակախաղցեղային տարրեր։ Պատկերացնում եք, այսինքն անգամ քաղցկեղի դեմ պայքարին կարող է օգնել առողջ ապրելակերպի դեպքում։ Հիմա ինչպես դուք նշեցիք, թույլատրվում կիրառել տապակած ու եփված գոլոսի վրա եկել ու ավելի շատ հում վիճակում կամ ապուրի ձևով նաև խուսերի դյուրեների դեպքում կարելի է մատուցել։ Ինչպե՞ս է հատկանշական ռիսկը, որ բրոկոլին այն սննդամթերք է, որ ցուցադրվում է անգամ նորացնել, այսինքն ոչ վաղ հասակում, բայց արդեն 5-6 ամսեկանից այդ փոքր կարելի է։ Ինչն է պատճառը։ Նախ ասեմ, որ արդեն երեխան 6 ամսական լողանալուց հետո ցանկալի է եւ պարտադիր է, բացի մայրական կաթից, արդեն անցնել հավելյալ սնունդման։ Եվ առաջին հերթին սկսում են երեխայի ռացիոն մտնել կանաչ, բաց դեղին, անգույն սննդամթերքները։ Դա կլինի թեք բանջարեղեններից բրոկոլին, կլինի դդմիկը, եւ այդ գունային սարքը հետագայում արդեն մթանում է։ Գազարը հետագայում ավելացնելով մոտ 7-8 ամսականից հետո 9 ամսականից արդեն պարտադիր է մսամթերքի անցումը։ Հականի որ բրոկոլին ինքա եւ բանջարեղենը եւ կանաչ գույներից է, ինքը առավել վաղ է մտնում երեխաների այո ֆունդակարգ եւ ապուրների տեսքով այն երեխաներին ցանկալի է մատուցել, քանի որ բոլոր իր միկրոէլեմենտները, վիտամինները անհրաժեշտ են երեխաների վաղ լավ այո զարգացմանը, նպաստում է նրանց փաստամածին։ Ինձան փոփոխեցրեց այդ գունային համադրությունը, սկսած ասենք տարիքային համանախակումներով, կանաչ, դարձյալ ու ավելի մուգ գույներ։ Երևի ասեմ, հետո լոլիկ ու մյուս մթերքներ, միսը եւ մյուսը, որոնք իսկամուկ են, այնքան ուշ հրամցում։ Երևի թե բնությունն այդպիսին է տեսել, որ որքան երանգված է, այնքան ինքը դյուրամարս է, ու իսկվում է հենց այդ օրինաչափությունն է գործում։ Եվ արդեն 1 տարեկանի մոտ երեխան պետք է մեծելու հետ նույնանից օգտվի։ Դրանը 6 ամիս մայրը ժամանակ ունի, որպեսզի երեխային սովորացնի եւ հայամցնի բոլոր այո բանջարեղենները, մրգերը, մսամթերքը։ Այսպես խոսեցին կանաչ գույնի մասին, դարձյալ անդրադառնանք, որովհետև արցախցիները շատ են կանաչերին օգտագործում մեր ֆունդակարգում, ինչ որ ծեղել երևի չգիտեմ ոչ պաշտոնական, բայց ապացուցված է տվյալներով, որ արցախցու երկարակեցության գաղտնիքը հենց նրա կանաչ գեղենի կիրառման, առավել շատ կանաչ գեղենի կիրառման մեջ է։ Բայց կանաչ գեղենն է հարաշահելը, բերում է դարձյալ Ընդհանրապես ոչ մասն պետք է որևէ սննդամթերք չարաշահել։ Յուրաքանչյուրը ունի իր չափաբաժինը։ Այսպես համատական կարգով նույնպես կան գրաֆիկներ, օրինակ մսամթերքը խորհուրդ են տալիս 1% չգերազանցի մարդու ափի այս փափուկ հատվածը։ Դուքան 1% կարող է լինել ամբողջ թաթի երկարությամբ։ Ինչ վերաբերում է կանաչ եղենին, նա մեծ չափաբաժինը օգտագործում, արդեն աղքային անանցանելիության անգամ կարող է հասնել եւ խորհուրդ տրվում օգտագործել աղիների եւ ստամոքսի բոլբոքային խնդիրների ժամանակ, այսինքն գաստրիտի, կոլիտի դեպքում, քանի որ նրանց զրացման կարող է բերել։
Կարնակին կունեկացնենք բրոկոլի օգտակարության մասին։ Կանխում է քաղցկեղը, սիրտանոթային միացաբանական հիվանդություններ, աղետամոքսային տրակտի խանգարումներ, նյութափոխանակություններ վերականգնում։ Բրոկոլիում առկա նյութեր, որոնց ֆիտոէլեմենտներ նվազեցնում են ուղիղ աղիքի և կրծքագեղձի քաղցկեղով հիվանդանալու հավանականությունը։ Այն նաև արյունասեր հատկություն ունի, պայքարում է աթերոսկլերոզի դեմ, լեղամուղ է և հանգստացնող հատկություններ ունի։ Կանխում է վաղաժամ սերությունը, օգտակար է ձեր երեխաներին, թեթևին, հղի կանաց ու շաքարային դիաբետով հիվանդներին։ Բայց ամեն ինչ օգտակարության կողքին քայլում է նաև վնասակարությունը։ Այնպես խոսենք վտանգավորության մասին։ Ես պատ բրոկոլի ջուրը եսպես իրարեցը վիրակացում, քանի այն արդեն պարունակում է ադենին ու գուանին, որը հատկապես իշխան վտանգավոր է։ Բրոկոլի օգտագործումից գրանցվել են նաև ալերգի գոյություններ, այսինքն պետք է տվյալ անհատը, եթե նկատի ալերգի գրանցումը, անպայմանորեն համոզվի, որ դա բրոկոլի սննդակարգի քանի։ Ցանկալի չէ բանջարեղենի կիրառումը այն անձանց կողմից, ովքեր ունեն ստամոքսի բարձր սպայություն և ենթաստամոքսային գեղձի հիվանդություններ։ Դա բրոկոլիի մասին, ու որպես վերջաբան ես անձամբ իմ փորձն եմ, ինչպես ասում են ամենան լավը սեփական փորձն է։ Ինչ եմ ներկայացրել այս ամենը, քանի բրոկոլիի գլխիկների առանձնացման, բուլղարական այս տղտերների կիրառմամբ ու լոլիկի ծերի կասեմ, ծերի լոլիկի տեսականով վարունգի կտրտումով վրեն ավելացվում է կիտրոնի ջուր, կոմի փոքր է ձեյքերի բուսականյուղ ու աղցանը պատրաստ է, շատ օգտակար է, ջուրամար, ես պարտավ խորհուրդ եմ տալիս, եթե ինչպես նիհարելու միտում են շատերը։ Պուտել, հաստատեք, որ գարնանը առավել շատ պետք է ընդվել նման հունագեղ, իհարկե ինչպես դուք նշեցիք նույն երավներ ունեցող մի բանջարեղենով։ Անպայման, ընդհանրապես սեզոնին բնորոշ սննդամթերք օգտագործելը դա ամենա լավ արդյունք կարող է լինել մարդու և օրգանիզմի մութափոխանակության համար և ինքնազգացողությունը լավացնելու համար։ Այսպես որ կարծում եմ մեր այսօրվա զրույցը օգտակար է հեռուստադիտողին, մենք խոստանում ենք այսօր հետ ևս իհարկե ոչ շատ պարբերականության, քանի որ ինչպես նշեցիք, ոչ դուստրի մայր եք ու նրանց մեր դասիրակությամբ ենք զբաղվում, բայց հաճախակի ձեզ կցանկանայինք տեսնել մեր տաղավարում, որպեսզի նման ձեր խելացի օգտակար խորհուրդներով լինեք հեռուստադիտողի կողքին։ Կարծում եմ բժիշկ գաստրոէնտերոլոգի հետ համատեղ զրույցի օգտակարությունը մեծ է։ Իսկ հեռուստադիտողին ասեմ, որ անծանոթ կամ անհայտ ծագման միջ բանջարեղեն կամ այլ սնունդ սիրառելուց առաջ չառաջնորդեն շրջապատի մարդկանց հրամցրած մաղադրատոմսերով։ Չզլանանք, դիմենք մասնագետին, քանի օգտակարության կողքով համահավասար քայլում է նաև վնասակարությունը։ Առողջ ու գրագետապես։